Բարև ձեզ, Ռադար Արմենիայից Հայկ Մագոյան, պարոն վարչապետ, Ռուսաստանի Դաշնության նախագահը Ալիևի հետ հանդիպման ասել էր, որ Ռուսաստանը ուրախ կլինի, եթե ինչ-որ բան կարողանա անել խաղաղության պայմանագրի ստորագրման, ինչպես նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանի սահմանազատման համար։ Ինչպես տեսնում ենք, կարծես թե տևական ժամանակ է ռուսական հարթակում բանակցություններ տեղի չեն ունենում, ինչպես է գնահատում արդյոք Ռուսաստանը դերակատարում ունի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ներկա գործընթացի վրա, եւ արդյոք այդ գործընթացում եռակողմ հայտարարություններն են հիմնական հիմքը։ Սա հարցնում եմ նաև այն համատեքստում, քանի որ Ալիևը հայտարել էր, որ ռուս-ադրբեջանական համագործակցությունն են հարավային Կովկասում հիմնական կայունության գործոնը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ պիտի ասեմ, որ մենք մեր բոլոր միջազգային գործընկերների աջակցությունը խաղաղության գործընթացում գնահատում ենք եւ բարձր ենք գնահատում։ Եվ մյուս կողմից պիտի ասեմ, որ ինչպես նկատել եք տևական ժամանակ Ադրբեջանի հետ աշխատանքը տեղի ունենում երկկողմ ձևաչափով, եւ ընդ որում կարող ենք ասել, որ երկկողմ այդ ձևաչափը այս ընթացքում որոշակի արդյունավետություն է ցույց տվել, սկսած նախորդ տարվա դեկտեմբերի համատեղ հայտարարությունից, շարունակած սույն թվականի ապրիլի 19-ի հայտարարությամբ։ Երեք էլ գիտեք, որ սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը ստորագրվեց, և մենք կարծում ենք, որ նաև պետք է կողմնորոշվենք այս հարցում, որովհետև ընդհանուր ըմբռնումը եղել է այն, որ այս փուլում մենք աշխատում ենք երկկողմ ձևաչափով, և քանի դեռ այդ ձևաչափով կարողանում ենք առաջ գնալ, կարծում եմ ճիշտը հենց այդ ձևաչափն է։ Ես այդ մասին ուղիղ և անկեղծ ասել եմ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահին մեր վերջին հեռախոսային զրույցի ընթացքում։ Մյուս կողմից էլի երկկողմ ձևաչափով աշխատելու այս արձանագրումը անելով, չեմ կարող ասել, թե բացառում եմ որևէ այլ ձևաչափով աշխատանք, այն ընդգծմամբ, որ ամեն դեպք, առանձին կոնկրետ դեպք, առանձին վերցրած ժամանակաշրջանում, առանձին վերցրած հարցի համատեքստում պետք է դիտարկել։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել, որովհետև շատ քննարկումներ եղավ, այդ թվում նաև Լոնդոնում տեղի ունեցած քաղաքական ներողություն, եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի ժամանակ փորձարվեց տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է հանդիպումից, Հայաստանի Հանրապետությունը չի հրաժարվել հանդիպումից։ Մենք, ես ինքս Ադրբեջանի նախագահին առաջարկել եմ, այսինքն ոչ թե անձամբ, այլ դիվանագիտական խողովակներով, որպեսզի տեղի ունենա հանդիպում երկկողմ ձևաչափում, ինչու՞, որովհետև նախկին շրջանում այդ ըմբռնումը փոխադարձաբար եղել է, որ մենք այս շրջանում աշխատում ենք երկկողմ ձևաչափում, և ես կարծում եմ, որ կարող ենք այս տրամաբանությունը շարունակել, որովհետև այս պայդրությամբ արդյունավետ է, ընդ որում, երբ որ գա հասունանա պահը բարձրագույն մակարդակում հանդիպում անցկացնելու, չբացառելով որևէ այլ ձևաչափ, բայց կարծում եմ, օրինակ, դա կարող է նաև Հայաստան-Ադրբեջան սահմանին տեղի ունենալ, այնտեղ, որտեղ սահմանազատման հանձնաժողովներն են հանդիպում, և ես պատրաստ եմ նաև այդպիսի շփումների։ Ինչ վերաբերվում է երրակողմ ձևաչափերին, էլի ասում եմ, որ չբացառելով որևէ տարբերակ, տվյալ ժամանակաշրջանում, տվյալ իրադրության մեջ պետք է դրա նպատակահարմարությունը գնահատվի
արդյունքին միտված լինելու տրամաբանությամբ։